Համաներում է քրեակատարողական հիմնարկները բեռնաթափելու նպատակ չունի, այն բացառապես մարդասիրական ակտ է, որի արդյունքում 342 դատապարտյալ կազատվի պատժի կրումից։ Այսօր ազգային ժողովում հայտարարեց արդարադատության նախարարի պաշտոնակատար Արտակ Զեյնալյանը, որը նախագծի հիմնական զեկուցողն էր։ Նախորդ տարիների համեմատ սա ամենաշատ շահառուն ունեցող համաներումն է։ Ավելի քան 6500 շահառուն է այս համաներումը։ Եվ պետք է հաշվի առնել նաև այն հանգամանքը, որ նախորդ տարիներին դատապարտյալների թիվը անհամադրելի մեծ է եղել, քան հիմա։ Այս համաներումը չի տարածվի ցմա բանտարկյալների վրա։ Նախարարի պաշտոնակատարի խոսքով Հայաստանի քրեակատարողական հիմնարկներում պատիժ կրող 93 ցմա դատապարտյալի նկատմամբ կցուցաբերվի անհատական մոտեցում և յուրաքանչյուրի դիմումը մանրամասն կքննարկվի։ Ցմա դատապարտյալներին պայմանական վաղաժամկետ ազատելու վերաբերյալ դրական միջնորդություններ են ներկայացվում, դրական եզրակացություններ են ներկայացվում դատարաններ։ Եվ ցմա դատապարտյալ պայմանական վաղաժամկետ ազատվել է այս կառավարության օրոք։ Ըստ Ծառուկյան խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանի, արդարադատությունը ընտրովի չի կարող լինել և նախագծի որոշ հոդվածներում փոփոխությունների կարիք կա։ Խոսեցիք վաղաժամկետ ազատ արձակման, Ստեփանի գործին ծանոթ եք, 23 տարի նստած է, գիտեք ինչ հարց է տվել վաղակետ ազատման հանձնաժողովը, ասել է դուք այս տարիների ընթացքում բանաստեղծություն գրել եք թե չէ, պատասխանել է ոչ, ասել է եթե ոչ, նշանակում է դուք մարդկայնորեն չեք փոխվել, սա աբսուրդագույն հարց է, հիմա մենք պետք է հասկանանք այդ հանձնաժողովը ընդհանրապես, ովքեր են այդ հանձնաժողովի անդամները և նրանք տարական գիտելիքներ ունեն, թե ինչպես պիտի աշխատել դատապարտյալների հետ։ Համաներման օրենքում կան մի քանի դրույթներ, որոնք հանրապետականները պետք է քննարկեն և հստակեցնեն։ ՀՀԿ խմբակցության ղեկավարը վստահեցնում է, սա այն օրենքը չէ, որին իրենք սկզբունքորեն դեմ են։ Բավականին հոդվածների հետ կապված պետք է անդրադարձ կատարվի, որովհետև համաներումը պարզապես չպետք է լինի մարդասիրական անունը, որ դա համաներում է, այլ պետք է այնպեսին լինի, որ նա լուրջ ազդեցություն ունի։ Ըստ պատգամավոր Գևոր Կոստանյանի, համաներումը նույնչափ պետք է մարդասիրական լինի հանցագործությունից տուժածների նկատմամբ։ Ընտրված մոդելը նրա համոզմամբ մաքսիմալ բալանսավորել է և հանցագործություն կատարողի, և դրանից տուժածի շահերը։ Դուք հաշվի առեք, որ շատ ժամանակ այդ նույն մի փոքր առարկան, որը կարող է նաև արժեքը շատ փոքր լինել, բայց տուժողի համար կենսական նշանակություն ունեցող է։ Երևանի Երևան հիմնադրման 2800 ամյակի և Հայաստանի առաջին հանրապետության անկախության հռչակման 100 ամյակի կապակցությամբ քրեական գործերով համաներում հայտարարելու մասին նախագծին առաջին ընթերցմամբ կողմ քվիարկեց 72 պատգամավոր, վաղը ժամը 11-ին տեղի կունենա հարցի երկրորդ ընթերցմամբ քննարկումը։